Բարև ձեզ սիրելի ընկերներ, ես ուրախ եմ ձեզ ողջունել մեր ալիքում։ Այսօր, ինչպես խոսք է տվել նախորդ վիդեոում, կուսումնասիրենք էֆեկտները եւ պերեխոտները եւ կհասկանանք, թե ինչպես դրանք տեղադրել վիդեոյում։ Եթե մենք ցանկանում ենք էֆեկտը տեղադրել, այսինքն այս կտրված հատվածում վիդեոն մի կադրից մյուսը տեղափոխվի սահուն, այսինքն որոշակի պերեխոտի մասնակցությամբ։ Դրա համար նախ նշում ենք այս բաժինը երրորդը։ Եվ այստեղ ամբողջ էֆեկտների ցանկն է։ Կա այսպիսի պերեխոտներ, կան այսպիսի, մի խոսքով այստեղ շատ տարբերակներ կան։ Ընտրում ենք օրինակ մի էֆեկտ, մտնիկի ձախ սեղմակի հպում ենք կատարում և տեղափոխում ենք տվյալ հատվածը։ Ահա տեսնուք, արդեն ակտիվացավ, կարող ենք թողնել և բացվում է այսպիսի պատուհան, այստեղ այդ անցման կարգավորումն են, փակում եք և մեր պերեխոտն արդեն դրված է։ Հիմա եթե ես միացնեմ այն կտրտելով կաշխատի և լավ ցույց չի տա, սակայն դա ծրագրին ներսում է, որովհետև ծրագիրն ինքնին թույլ համակարգիչների համար շատ ծանր է աշխատում, բայց այս վիդեոն դուրս բերելուց հետո ծրագրից այն լիարժեք և սահուն աշխատում է։ Այստեղ տեսանք, որ այդ պերեխոտը գործեց, սակայն եւս մեկ անգամ եմ նշում, քանի որ կտրտելով է ցույց տալիս, մենք չենք հասկանում, սակայն վիդեոն ծրագրից դուրս բերելուց հետո այդ ամբողջը շատ սահուն իրականանում է։ Այժմ անդրադառնանք վիդեո էֆեկտներին, այսինքն սրանք անցումն էին մի կադրից մյուսին, իսկ վիդեո էֆեկտները ամբողջ այդ կադրում, ամբողջ վիդեոն այդպես է երևալու։ Օրինակ այժմ մի օրինակ կրկին նույն ձև բռնում ենք և տեղափոխում ենք վիդեոյի վրա և թողնում ենք։ Բացված պատուհանը փակում ենք և տեսեք, որ վիդեոն տվյալ էֆեկտով է հանդես գալիս, այնքան հատված, որքան որ նշվել էր, այսինքն մինչև վերջ այս դեպքում։ Այսօրվա փոքրիկ վիդեոն այսքանն էր, այս վիդեոը մենք իմացանք, թե ինչպես վիդեոյի վրա տեղադրել էֆեկտներ և պերեխոտներ, ուսով եմ, որ ձեզ դուր եկավ, շնորհակալություն դիտման համար։